Բարի լույս, սիրելի հետևորդներ ջան։ Եկեք հիանանք այս հրաշք տեսարանով։ Առավոտյան վաղ ժամերն են։ Նոր ա սկսվել ձյունը գալ, այսպես խոշոր փաթիլներով։ Եվ թվում է, թե ձմեռը մեզ նորից հյուր է եկել։ Ընդհանրապես ուշացած հյուրերի պես, երբեմն հյուրեր կան, չէ, որ ուշացած են գալիս ու շատ սիրուն են գալիս, շքեղ ձևով։ Այ հիմա էլ էս խոշոր փաթիլները սենց շքեղությամբ գարնանը հյուր են եկել և մի քանի պահով, րոպեներով մեզ ստիպում են ժպտալ։ Իհարկե, նման դեպքերում պետք է ընդամենը վայելել և լավ զգալ։ Եվ չվախենալ, թե գարուն է, ծառերը ծաղկած են, այլ ընդամենը դեպի լավը մտածենք և ուրախանանք այս գեղեցկությունը նայելով։ Թող մեր սիրտը խաղաղվի, թող մեր սիրտը լցվի ուրախությունով ու երջանկությունով, քանի որ նման հրաշքները շատ հազվադեպ են լինում մեր կյանքում։ Իսկական հրաշք է։ Դանդաղ, հանգիստ, հրաշք ձևով թափվում է երկնքից առատորեն։ Նոր է սկսվել, հույս ունեմ, էլի կգա։ Սիրելի հետևորդներ ջան, այդ սիրուն խոշոր փաթիլներով ձյունը նկարահանելուց հետո խոսքս մի քիչ կիսատ մնաց, ուզում էի ասեմ գնամ տուն, վեճ տրուբեքերը թափ տամ, վեճը վառեմ, մեկ էլ Սիման թռավ ուղիղ ինձ վրա։ Հետո դե արդեն պատկերացրեք, թե ինչ կկատարվի այդ պահերին։ Սիմայի վրա շատ խիստ բարկացել եմ, այս պահին դրսում ա, ինչքան էլ միաու անի, տուն չեմ թողնելու, մինչև բարկությունս չիջնի, բայց թե այդքան էլ դաժան չեմ էլի, վեճը հենց վառեմ, կկանչեմ։ Վերջը, եկա ստի նստեցի, էս տաքուկ ադյալն էլ դեռևս երեկվանից ա ստեղ, քանի որ բանջարի ճաշը էփելուց հետո, վայելելուց հետո դեռ պեչից տաքություն էր տալիս, ճիշտ ա, թե ցուրտ չէր, ընդամենը այդ ճաշն էլ, ասեմ, 4 հատ փետով եմ էփել։ Հա, այ այդքան լավ ստացվեց, քանի որ փետն էլ լավ չորացել էր արդեն, բանջարի ճաշը եփելուն էլ ինչ կա, շատ շուտ ա եփում։ Մի խոսքով, դրանից հետը ստեղ նստել եմ, համացանցը փորփրել եմ, տենամ էս երկրում, էս աշխարհում ինչ ա կատարվում, ինչ չի կատարվում, հետո գնացել եմ քնելու։ Այսօր էլ տենց որ ծեքելահան վեր կաց առաջին հերթին, արդեն ոնց որ սովորություն ա դառել էլի էս հատկապես մարտ ամսին, հլա մի հատ դուրսն եմ նայում, չնայած էդ իմ մշտական սովորությունն ա, որ առաջին հերթին մի հատ վարագույրը բացում եմ, դուրս եմ նայում, հատկապես որ Սուրբ Սարգիս մատուռն էլ էն իմ սենյակի պատուհանից շատ լավ ա երևում։ Այդ պահերն էլ մի անգամ ձեզ ցույց կտամ ու իրոք կտենաք էլի, թե ինչքան լավ վայրում ա գտնվում թե իմ տունը, թե հատկապես իմ այդ սենյակը։ Ես հատուկ այդ սենյակն եմ ընտրել իմ համար, որ այդպես ամեն առավոտ առաջին հերթին հայացքս ուղղեմ դեպի Սուրբ Սարգիս մատուռը և իհարկե դեպի առ Աստված առաջին հերթին։ Լավ, հիմա ճիշտ ա, տունը այդքան էլ ցուրտ չի, բայց թե պետք ա պեչը վառեմ, քանի որ դուռը ցուրտ ա, ձին ա գալի, ձմեռը ղոնախ ա եկել, դե որ ձմեռը ղոնախ ա եկել, մենք էլ պատշաճ ձևով դիմավորենք։ Հլա դեռ կարող ա պլեճել անեմ, բայց ստի մի բայց կա, սիրելիներս։ Աշխատանքի ենք գնալու, շաբաթ կիրակի օրերը առավոտյան ժամերին ենք գնալու, ուղղակի հիմի ուզում եմ արագի մեջ պեչի տրուբեն թափ տամ, պեչը վառեմ, կգնամ գործի, կգամ, ավելի լավ, տունը տաք կլի, հետո արդեն իմ գործերն էլ հեշտ կլինի։ Մի խոսքով, գնացինք առաջ։ Ստի ուղղակի հիմի էն պահն ա մնել, որ երբ որ ես իմ պեչի տրուբեքերը թափ եմ տվել, իմ կյանքի մեջ ոչ մի անգամ տան միջին տրուբեքերը թափ չեմ տվել։ Էնքան ճամփա եմ պահել, որ է մի քիչ եղանակը սենց բաբաթայել, որ տրուբեկերը հենց զգուշորեն վիր է մնում, հենց խորհրդավոր ձևով տանում դռանը, նոր թափ եմ տալի, քանի որ ոնց էլ անենք ստի մուրա, բանա, այդ մրի փշրունքնուցը հենց վերադառնում, բայց թե մի որ հենց ղալին ձին ա գալի, ես որ ես եմ, դուս գնացողը չեմ, դե բան չկա։ Էն ոնց ասած կյանքում մի անգամ էլ վեճ տրուբեկերը տանը թափ տամ, ձեր հետ միասին վեճն էլ վառեմ ու ես պոկվեմ գործի։ Դե սկսեցինք։ Գնամ լագանը բերեմ, ահա, էս իմ մոխիր քաշելու լագանն ա, այս լագանը վեճ տենա, մի փետը դաժե մնացել ա առանց վառվելու։ Էս մի եթրե թողում եմ, մի հարցն էլ էն ա, որ Ռիգունը, որտեղ արդեն պեչը հովացավ, էս ծաղիկը դե դրանն էր էլի, բերել եմ հասցրել եմ ստի, որ չփչանա, բայց իրա տեղը չեմ տարել էլի, մինչևը հասցնե տաքությունը տա, այդ ընթացքում ծաղիկն էլ դենը կտանեմ։ Պահ, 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 մուրը լքցվել ա, ահա, մի քիչ դժվարանալ տին, բայց թե ճարս ինչ, էդ ա, ահա, օպա, արի, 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 ահա, էս երկրորդ հերթն ա, որ էս տարվա մեջ տրուբեկերը թափ տիմ տալ, մի ամենազոր գործը էս ա, սա զգուշ բերում եմ, պա, բայց բան էլ տեի բերել եմ, որ տրուբեկերին թխկացնեմ, դե որ դրանն ենք հլում, ընդի մի ջախ ջուխ ա ալում էլի պատրաստ գիտենում ենք, խատատ թափ ենք տալի, հիմա ստի պետք ա իրարից առանձնացնեմ, թե չէ էս որ իրարից պոկ եկավ մուրը տանովը մինտի լի, ահա, դե մի շորերս էլ սև ա, թե մրոտ էլ լի, էլի ոչ, ահա, էս մինը, ոնց որ թե հանեցինք, օպա, էս, էս, մի կերպ, էս էլ տինք ցցացնել, ահա, մի ստի մի քիչ դեմ հարանեմ էս կռանը, հետո հլա տենամ ինչ եմ գտնում, մաշում էլ կարամ թափ տամ, բայց թե ես իմ մաշեն ծանդրն ա, լա փորձը, մի մին ականջներուդ փակեցեք, ես տխտխկացնում եմ։ Էս մոխիր քաշելու ականջազը, էս էսենց, բայց թե ամենաշատ էն վերևի տրուբեն ա լիքն ըրում, համ էլ դե մեր դիմախոդը լավն ա, էլի շատ չի հվաքում։ Էս ամենացածինը, որ вообще քիչ ա հվաքում, դրա համար էլ ծուխ չի անում իմ պեչը, մենակ, որ քամի անում, քամին ետ ա տալի, էդ վաղ, բայց միստի կարող ա շատ ըլի, ուй, ահա, համ էլ դե ձեռի հետ տրուբեկերն էլ եմ մաքրում, դե տրուբի վրա թոզմոզ ա նստում, չէ, դրա համար հմի արխային եմ, բայց ինչքան էլ բան ա, ամեն դեպքում հրես ձեռներս տրուբիցը ժանգոտվեցին, սա, ահա, էս է, սենց եմ անում, օй, Տեր Աստծո, ահա, էս ինչքան եմ ղայմացրել, օֆ է, այ, հլա սա է պտտեմ, ահա, եկավ, նայ, ահա, մալադեց աղջիկ, էն ա դրա համար էլի, որ գորչ ու փավազով չեմ վառում, էդ տոպրակ մոպրակ, գեցեղ բաներ չեմ վառում, մենակ փետն եմ վառում, դրա համար էլ, ահա, ինչքան վաղ տա, թափ չեմ տվել, բայց թե ապահովության մա կարելի ա։ Եկավ, նայ, էդքան էլ շատ չի, բայց թե թող ավելի լավն էլի։ Պահ, թոզը ծուլ ելավ։ Էս էլ կեռը, հա։ Ինչքան էլ քիչ էլի, ամեն դեպքում տրուբի մաքուր ելելը լավն ա, էլի։ Մի կեռը, գիտեմ, ոչ կարամ հանեմ, թե չէ։ Շատ էլ չեմ ուզում իրա ցահան անեմ, էլի։ Հազիվ ղայմացրել եմ։ Այ։ Ահա, չէ, ստի շատ եմ ղայմացրել ժամանակին։ Մի ստի թեք կգցեմ, որ կեռիցնել դվեր գա, էլի։ Կամ ոչ լուստրը խուռ անեմ։ Այ, ահա։ Այս այսենց։ Բայց որ ստյան դուրս էր եկել, լավը կլեր։ Ջհանդամ դե պոլի վրա կդնեմ հլա։ Ահա, մինա մաքրողը ես եմ։ Այս այսենց, այս մի տրուբ է մինա մաքրել եմ։ Ոնց որ թե, ահա, էս էլ էս։ Ամա թե միտս պահեմ, որ շիլ չի անեմ, ետ վաքելիս չրչավի։ Մի սրան պտտեմ, արդեն հեշտ կպտտեմ։ Ահա, եկավ։ Ահա։ Սհե այ, որ մենակ փետն ենք վառում մնել, էս պիչկան շատ մուր չի բռնում։ Մնեց շատ մուր ա բռնում, նենց փետեր կան, որ այդ փետը ինքը մուրանող ա, էլի։ Օրինակ, շամի փետը մուրանող ա։ Ահա։ Շատ իրացահան էլ չեմ ուզում անեմ, բայց ոնց որ թե էլա։ Ջան, ահա, երևի թենց ինչքան ասեմ, մի կիլոա չափ մուր ա եկել, լա մին էս էլ տխկացնենք։ Լա դեռ պատի մեջն էլ դիմ մաքրել։ Էս ա էլի գնում պատի մեջը մտնում։ Ահա, էս ինչ լավ եկավ դրանից։ Իհա, էս մի երկու օրն էլ պատուհանն սրբել, ծաղիկնին էլ հրեմնդի շարած ա։ Պատուհանը մը չէի դրել էլի, մտամ թե որ սորեկուց դուս հանեմ, պատուհանին էլ որ մաքրել էի, էս անձրևածին ա, սա խրամեց։ Արա հա քեզ պատուհան սրբել։ Հենց հա չէ, սիրելի հետևորդներ ջան, պատուհանը հենց սրբում ենք անձրև ա գալի, կամ էլ դենն ու դեն է, որ լվացքը, սաղից լվացքն էլ դռներին փռենք, հա, հլը լվացքը փռենք, մանավանդ սիպտակ եղենը անձրևը վրա ուներ։ Դե մի քիչ ուժեղ տամ, բան չկա, թե չէ պոկ չտի գալ։ Ահա, էս էլ է լավ, հմի պետք ա պատն էլ մաքրեմ, բայց ստի պետք ա բրցրանա մնդի, հմի էդ էլ ա զոր, բայց թե ինչքան էլ դիրա դժարա, մաշով քաշել դի մի թիքա էլ ընդի կա, ստի պետք ա բրցրանա ստի, ահա, օֆ է, էս այս է, ահա, էս էլ մաշով քաշեմ, ահա, արի, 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 Բարի հաջող ստացվեց։ Սիման էլ ընդիմ մլավում ա։ Բա, կատվին էլ պետք ա դաստիարակենք, այսքան էլ պատիցն է լավ։ Հիմի արդեն շուբեքը հվաքեմ ու արդեն կարամ մոխիրը քաշեմ, պեչը վառեմ, որ էս ա գործից գնալու վախնա, էն ոնց էր, հա, էն ընդի, էն ընդի, էն էլ ընդի։ Էս մի կողմ էր, չէ՞, ցածը։ Հա, էլի։ Բայց թե, հա, էս որ վառեմ, ընդով կմաքրեմ պեչի երեսը։ Էս ստի էր, չէ՞։ Էս էլ սրա միջին էր։ Կերը։ Թե սխալ արի։ Չէ, սխալ չեմ արել։ Ահա։ Էս, էս, հոպա։ Չէ, կերը գնաց խայն մեջ մտավ։ Մի դուստի խելոք կացի։ Խելոք կենում ես, կենալ չլիս խելոք։ խելոք, խելոք։ Այ, վայ, քու։ Հլա սրա Աստծուն մտիկ արա։ Ուրեմն ստիտ ենք հավաքել։ Ահա։ Մեմ ենք ախտել, մեզ չի էլի ենթարկվում։ Այս, հենց։ Այ քու հալին։ Դու հունե քունը գիտես։ Մենք էլ մերը գիտենք, հե։ Միշտ առաջ պատը մտին հագցնել, որ կարենամ էս էլ ստիներեմ։ Օպա, այս պինդի կերն էլ մեջն էլ մտել է, կերն էլ դին հանել։ Այ, մի երևի խտատում էլ է մի քիչ էլ դրանից, հա, բայց թե ժամին մտիկ անեմ, հա, կհասցնեմ։ Այ, ստե բռնցքով տամ, որ կերը գնա այն արանքը բացելի, հետո խտատ մոխիրը քաշեմ, ձեռն ես ճիշտ ա, մրոտ ա, բայց թե էլի լավ վրձա, հա, ահա, հմի, ինչքան էլ որ պետք չի տակը լավն ա, սիրելի հետևորդներ ջան, այ, այսքան պահերն էլ մեզ էս օրն ա գցում, ահա, լադեր, պեչ վառելուց հետը պետք ա պեչ չորսի կուրը մի լավ լվանամ, բայց վառել տիմու գնալ գործի։ Մի այլ պապ մոխիր ա հավաքվել։ Ահա, էս մի երկու օրը արև կանե, բան չկա, էդ տան թոզը մի լավ տկնահան կմաքրեմ, էլ են ոնց ասած։ Ահա։ Այսենց։ Էլի դուշ կլեր, էլի որ էլի եկա, գնացի բանջարը քաղեցի, մինչևը դե էս դեն մթնեց, էլի։ Էլ չէի կարա, որ էսքան բանը էրեկ անեմ։ Հետո Աստծու գործը, այն ոնց ասած մի նսել ա, գիտենք, ոչ ասի, ահա, որ էլ կտենանք գիժ մարդն ա, էլի շատ էլ թե հաղորդել են, որ 24-ից նոր եղանակնին բաց դիլի։ Այս թե տաս օր ծեքելահան, ետ խոնախ եկավ մեզ ձմեռը։ Մի հատ էլ։ Էս կտանիմ դուս, խուշուրները ստիա։ Մի սահատ կվարեմ։ Այսենց։ Այսքանը հերիք ա է։ Ահա։ Մի մաքրությանը բանը մտիկ չտիմ անել, էլի։ Էս էսենց։ Այսքան խուշուրն ա մնացել։ Սա ձմեռը էնա սրանով վառեցի, էլի։ Արդեն դե շատ շատերդ գիտեք, սիրելի հետևորդներ ջան, էլ է շատ տված ես մտիկ չեմ անում, էլի։ Ես գործս անեմ, դուք էլ մտիկ արեք, հիացեք, ձեր մա լավ օրեր հիշեցեք։ Ահա։ Քանի որ էսա մի, երկու պեչն էլ դիմ հանել, հետո էդ պեչը վառելուն կարոտ իլ դենք սաղս էլ։ Էս էս է։ Լամին սպիչկը տամ, գործն արագացնեմ, էլի։ Այսպես։ Տես աղցիկս էլ նես դրի, ասի հենց հանեմ, համ ես ռևամ, համ պեչն ռևա, համ արածս գործն ռևա, էլ թե ետնա ոնց կլի, դուք կասեք։ Ձինը գալիս ա համա, հա, բայց բրակ էլ ա, կարող ա կտրվի։ Ահա, գնալտին դեռ հավերին էլ դուս անել, բայց երևի թողում տուն արած։ Թե չէ ձնիցը շշկլում են, էլի։ Էս էլ էս։ Կամաց, էս լա փետն էլ դնեմ, բայց թե ուրիշ փետ էլ չեմ բերել, էլ գնալտին փետ էլ բերել։ Հլամին էս կար գձենք, ասա։ Սա հողը դնեմ։ Ինչ ասի մա, մի աու արատի։ Համբեր էլ տիս։ Ահա։ Արդեն կարող եմ, ոյ, խուշուրը շատ ավելացնեմ, քանի որ արդեն տպաձմեռ չենք գնում, տպագարունք ենք գնում։ Սրանք իմ պեչ վառելու փրկիչն ա ուղղակի։ Էս, էս է, հե։ Արդեն ծուխը ծուլ ա ալում։ Երեկ էլ մի քիչ դժվար վառեցի, քանի որ տրուբումը օդ էր հավաքվել։ Հիմի չգիտեմ, հիմի ինչ կասե։ Ինչ կասե, կասե։ Մենք էլ մերը կասենք։ Դա չէ։ Այնքան խտատ էի, որ փետ էլ չեմ բերել, մի պետք ա գնամ փետ էլ բերեմ։ Չնայած փետանոցը ստե գիտեք, մոտիկ ա, բայց թե ամեն դեպքում, հե ջղայնացած սրտով Սիմայի վրա, եկա ու ասի, չէ, լամին ձեզ միանամ, մի քիչ խոսիմ, սիրտս վեր նստի։ Ընդհանրապես սիրում չեմ, որ իմ խոսքը ընդհատում են, էլի, այն որ ասում ա, ասողին լսող ա պետքը, հիմի Սիման սոր իմ տեսախցիկը ձեռիցս վեր գցեց, լավ պրծանք, չփչացավ, ահա, Աստծոց էլ բեթարիսն ազատ է։ Էս անգամ մի ձևի, մի ուրիշ ձևի, շատ ավելի ազատ ձեր հետ զրույց արի, սիրելի հետևորդներ ջան, քանի որ գիտեմ, որ այս տարբերակը ձեզ շատ-շատ դուր ա գալի, շատերդ եք կարոտում մեր բարբառներին, մեր այն խորը, խորը բառապաշարներին։ Ես էլ դրա վարպետն եմ, ինչքան խորը բառապաշար կա, պաժալուստա, սա մի տեղ կպատմեմ։ Ահա։ Մի ստի մնում ա, որ սա շուտ կպչի, բայց ոնց որ թե աչքիս լավը տիրի։ Հիմի էս փետին էլ թել է ինձ ենթարկեմ։ Ահա, դե հենց։ Մի ստի խոժոր խուշուրնի էլ կա, էս էլ կդնեմ ու արդեն կգնամ հաստ փետերը կբերեմ։ Ահա, երկու սպիչկա ունեի ստի։ Ահա, սենց ա էլի դրախած բանը։ 20 օր ավել այնով ա պեչ վառել։ Դեռ ստի շատ գործ ունիմ, սիրելիներս, մի բերեմ երկու փետ ավելացնեմ, տունը կտքանա, էս հաստատ կվառվի։ Համոզվելու համար մի հատ էլ կմոտենամ ու կտենամ։ Ես խու դատարկ էնողը չեմ։ Ահա, փետն էլ բերի։ Էս էլ լավ կարա անգել։ Սպիչկեքերը կարճի տան վիրունինքտյան։ Ահա։ Երկու փետով էլ տունը տքանալ տի։ Էն ոնց ասած, այնքան տան օդը փոխվի, էլի։ Այսենց։ Ես եկա, եկա։ Էս էլ պանիրը, սիրելի հետևորդներ ջան, պատրաստվում եմ պլեճ անելու։ Նոր ա մթնել, քանի կրակը լավն ա, պլեճ այ ուզում եմ ասել, էստեղ մի երկու փոքր գնում եմ արել, ոնց ասած, ես ինձ ուրախացրել եմ։ Ինձ համար գարնանային դամաշնիկներ եմ գնել, հենց կա, չէ, որ մենք ինքներս մեզ նվեր ենք անում, ու մեկ էլ մազերի ներկ եմ առել, չնայած իմ ուզած համարը չէ, բայց ստիպված էի։ Garnier ֆիրման ա, սիրելի հետևորդներ ջան, շատ երկար տարի ա սա եմ օգտագործում, ընդհանրապես իննի մեկն եմ օգտագործում, բայց էս որքան ժամանակ կա, մազերս ներկելու ա ու իմ ուզած համարը ոչ մի խանութում չկա, սպասեցի մինչև կբերեն, կբերեն, չկար ու չկար։ Վերջի վերջո որոշեցի 8-ի մեկը վերցնել, որը էլի որոշակի մոտ ա իմ սիրելի գույնին։ Եվ սա կամ վաղը, կամ էլ մյուս օրը կներկեմ, հատկապես որ էլի գնալու եմ քաղաք ատամներիս գործով։ Բացի այդ մի անգամը, մի անգամ էլ կգնամ ու երևի կավարտեմ ատամներիս բուժման գործը։ Ահա, հիմա ներկը մի կողմ եմ դնում ու մի հատ տեսնենք իրար հետ իմ սիրուն, ինչպես որ սիրում եմ ասել, փոմփոլիկներով դամաշնիկները։ Ահա, սիրում եք այս տիպի բաներ, ես որ շատ-շատ եմ սիրում, ընդհանրապես մի տեսակ ավելի հավեսով եմ հագնում, համ էլ արդեն այս ձմեռային կամաշնիկները, երբ որ տանը հագնում եմ, արդեն սա շատ է շոգացնում, քանի որ ինքը շատ-շատ է տաք։ Հիմա ճիշտ այնտեղ փորձել եմ, բայց մի հատ էլ ձեր հետ փորձեմ։ Սա 8-9 հագնողի համար է, ոտս մի հատ առաջ տանեմ, ընտիր։ Այ սենց, շատ լավ կանգնում է, չեմ սիրում, որ ըստեղ տարածք ալում ազատ, կամ էլ փոքր ալում, այսինքն շատ նորմալ ձևով էլ նստեց ոտքիս, ահա, հիմա մյուսն էլ հագնեմ, սա էլ արդեն կլվանամ ու կպահեմ, քանի որ չի մաշվել, այսպես։ Մազերս էլ հենց այսպես էլի պոչի կարեցի, որ ասեմ առանձնակի ինչ որ չեմ սարքել նոր գնացել գործի, քանի որ համ գլխարկ էի դրել, սաղ ձմեռ գլխարկ չդրի, համ էլ աղը ցանեմ է, վեճի կրակը գնում է։ Հա, սաղ ձմեռ գլխարկ չեմ դրել, բայց այսօր համ ձյուն էր, համ էլ մի տեսակ նենց մի ուրիշ ձևի ցուրտ էր։ Այսենց։ Էս էլ աղը, ասեմ, որ պանիրով եմ ուզում, առանց հացի, շատ եմ սիրում նաև, որ պանիրը առանց աղու ջրի ա ալնում, հետո հենց մի տեսակ ցամաք ա, չէ՞, ելնում, հենց ցամաք վիճակով էլ արդեն վայելում եմ։ Երկու հատ խոշոր կարտոշկա եմ ընտրել, մաքրել, մեկը քիչ կլիներ, երկուսը շատ, բայց թե պլեճը էն բանն ա, որ ասենք, թե հենց հավեսի ա բերում էլի։ Էս էլ մեր գարնանային պլեճը, ի պատիվ այսօր առավոտվա եկած այդ առատ ձյան։ Կամպոտ էլ եմ բերել, մուշ կամպոտ եմ բերել, մի կիլոգրամանոցով։ Ահա։ Մտածում էի տանձի կամպոտ բացանեմ, բայց նա մեծ ա էլի։ Էն ընդհանրապես մեծ բանկաներով կամպոտները ավելի շոգ եղանակ եմ բացում, որ դնեմ սառնարան։ Հա, հետո ասենք լավ է էլի։ Ճիշտ էլ արեցի, որ երկու հատ մաքրեցի, թե չէ պեչ երեսը դատարկ էր մնալու։ Ահա։ Այսպես։ Երեսին աղ չեմ ցանում, սիրելի հետևորդներ ջան։ Եվ քանի որ ուզում եմ պանիր դնեմ երեսին, այսպես, աղն էլ մի կողմ տանեմ ու պանիրը մոտեցնեմ, ահա, իմ սիրելի Կալինինոյի պանիրն ա, և ուզում եմ անմիջապես պլեճի վրա եմ դնելու, հենց որ շրջեմ, ահա, այսպես, սիմոչկան պանիր շատ-շատ ա սիրում, ահա, տեսնում եք, որ անմիջապես մոտս եկավ և իհարկե տալու եմ, բայց այս կողմից եմ կտրելու ու մաս-մաս եմ տալու, ահա, մի հատ սենց ամբողջականը ինքը սիրում ա ուտել, Դիանա, ռիսկոմ, ոյ, պլեճը չվառեմ, ջան, ահա, շատ թեժ ա կրակը, տուն անմիջապես շոգացել ա, դրա համար էն մի հատ ուրիշ փոքր աթոռակ ունեմ, փոքր տումբա ունեմ, նրան չբերեցի ստեղ, էլի մի քիչ այստեղ, մի քիչ հեռու ա տարածքն ընկնում, բայց թե ամեն դեպքում, որ պլեճ ենք անում, ստիպված մի քիչ պեչիցը մոտիկ ենք նստում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, շատ-շատ հարմար եղավ, շատ հավանեցի, մենակ էս գույնն էր մնացել, ասեց, որ տարբեր գույներ ևս ունեցել ա, բայց ոնց որ թե այդ պահով մի փոքր ես ուշացել էի, չնայած որ գիտեք, որ սպիտակ գույնն էլ եմ շատ-շատ սիրում, ահա, այսպես, շատ թեթև, շատ հարմար ա, հենց որ շրջեմ, արագ պանրի շերտ եմ ուզում դնեմ, հա, Սիմոչկա, կերար, ահա, ապրի Սիմոչկան, էսա պլեճն էլ ելնում ա, Ահա։ Այսպես։ Հիմա արդեն պանիրն էլ կդնեմ։ Ահա։ Օ, ես մեկը շատ ա եղել։ Կրակը ավելի ուժեղ ա այն կողմը։ Արդեն իսկ ես էլ եմ շոքում, դեմքս արդեն զգում եմ կարմրել ա։ Ահա, այս սենց։ Եղանակն էլ անպամած ա, ձյուն չի գալի։ Այդ ձյունը մի քիչ եկավ, կտրվեց, էլի եկավ, կտրվեց։ Հա, հետո էլ չեկավ, անպամած ա, հույս ունեմ, որ ցրտահարություն չի լինի։ Այսպես։ Դե, չինական վարդս էլ, դա էլ եմ էլի պատվավոր իրա տեղն եմ դրել, բայց այս ներքևի ծաղիկները, որ որոշակի երևում ա, ահա, արդեն իրենք շատ են էլի փարթամացել, էլ լուսամուտում չուզեցի հենց ավելի խիտ ձևով տեղավորեմ, հանկարծ ու հանկարծ մի ճյուղը չկոտրվի, ասենք, վարագույրի այս կողմ են կողմ տանելուց, որովհետև ցերեկը շատ եմ սիրում, որ այս կողմի վարագույրը հատկապես հետ եմ քաշում, բայց ես արդեն այս թղթերը պետք է տակ լցնեմ, ահա, և արդեն պանիրը դնեմ պլեճի վրա։ Մի քիչ այսպես որ ինքը տաքանում ա, սենց շատ-շատ համով ա լինում, չեմ էլ սիրում, որ պանիրը շատ աղի ա լինում։ Ահա, սիմուչկա էլ ես ուզում, էս քո փայն ա։ Այդ ձևով կես, սիմուլյա։ Առայժմ երկու հատի վրա եմ շարում, սիրելի հետևորդներ ջան, և հետո, եթե տեսնեմ սիրտս քաշում ա, էլի այդ ձևով կդնեմ, բայց մի հատ էլ սենց, որպես էս գարուն օրով սենց առավոտ շուտ առատ ձյուն եկավ, համ ես ուրախացա, համ էլ դե ձեզ եմ ուրախացնում, չնայած որ ձյունը շատ վայրերում ա եկել, շատերդ եք տեսել, վայելել, ուրախացել, բայց մի հատ էլ կամպոտ բացանենք ձյունը գալու առիթով։ Սենց ծնգանս ծերին, ահա, այսպես, ընտիրություն, հենց որ բացում եմ անմիջապես, համեղ հոտը գալիս ա, այս էլ մեր մոշի կամպոտը, ամեն դեպքում զգուշ բացեցի, որ մի կաթիլ չթափվի, սենց տնավարի հավեսով, ուշքս էլ դեպի պլեճը, որ չայրվի և արդեն պետք ա շտապեմ։ Մի հատ էս էլ լցնեմ։ Ահա, պանիրն էլ ա փափկում և շատ ընտիր ա։ Էստեղ բոլորը պիտի հանեմ հենց անձեռոցիկի վրա շարեմ, էլ դրա համար ափսե չեմ բերում և ոնց տեսա, արդեն, ահա, շատ լավ եղել ա։ Մենակ պանիրը այդ երկուսի վրա կդնեմ, իսկ մնացածը արդեն առանց պանիրի։ Ընտիրություն։ Պեչը շատ լավ թեժ է ու այս ամենը արդեն ինձ համար կարելի ասել կդառնա ընթրիք։ Շատ-շատ լավ ա ստացվում։ Ոյ, պանիրը մի քիչ ուզում եմ երկար թողնել, որ մի քիչ ավելի ա ինքը, որ մնում ա, մի տեսակ հալվում ա, էլի։ Ընտիր։ Շուտով պեչերը կհանենք ու կարելի ասել, որ այս պլեճով փակենք պլեճ անելու սեզոնը։ Այս մեկն էլ մոտեցնեմ ստեղ։ Ընդհանրապես կողքի հատվածները մի քիչ ավելի ուշ են, չէ՞, կարմրում։ Այսպես։ Էս էլ մի քիչ հովանա, շատ-շատ տաք վիճակով, ես չեմ սիրում։ Այսպես, ոնց որ թե սա էլ արդեն լինում, պանիրը սկսել ա թեթևակի հալվել, պղպջակներ է առաջանում և կարելի արդեն վերցնել։ Էլի հենց այսպես անձեռոցիկի վրա եմ վերցնելու, տնավարի հավեսով, արդեն ձեռքով կվերցնեմ, օպա, հիմա այստեղ մի քիչ տեղ եմ բացում, Այնպես եմ դասավորել, որ արանքով մի քիչ օդ խաղալու տեղ ունենա, գոլորշին դուրս գա և արդեն սա էլ վերցնեմ և ավարտեմ իմ այսօրվա վլոգը։ Սիրելի հետևորդներ ջան, շատ ընտիր ստացվեց իմ պլեջը, թե այս մեկը և թե պանիրով։ Դե ես անցնեմ այս համովությունները վայելելուն և ձեզ էլ ասեմ, լավ եղեք, առողջ եղեք և թող որ այս գարնանային ձյունը ձեր տրամադրությունը բարձրացնի և մտածենք միշտ դեպի լավ ուղղությունով։ Մինչ հաջորդ վլոգ, սիրելի հետևորդներ ջան։